Դրանք հիմնականում խիստ անհրաժեշտ դեղորայքն են, հակաճնշումային դեղորայք, հակացնցումային դեղորայք, հոգեմետ դեղեր, անզգայացնող նյութեր, ունենք նաև հակաուռուցքային դեղեր, հաշվի առնելով, որ երկար ժամանակ Լեռնային Ղարաբաղ դեղի մատակարարումը ընդհատված է եղել, ունենք մի շարք քրոնիկական հիվանդներ, այդ քրոնիկական հիվանդների առաջնահերթ դեղերն ենք փորձում ապահովել այս հումանիտար աջակցությամբ, մենք սրանով փորձում ենք որոշակի խնդիր լուծենք, ամենևին սրանով չի լուծվի այն հումանիտար ճգնաժամը առողջապահական, ինչը ներկա պահին ստեղծված է Լեռնային Ղարաբաղում։ Մենք հիվանդանոցներում ունենք տասնյակ հիվանդներ, ովքեր խիստ տեղափոխման կարիք ունեն դեպի Երևանյան նեղմասնագիտացված կլինիկաներ, մենք խնդիր ունենք շտաբօգնության աշխատանքի, քանի որ վառելիքի պակասի պատճառով շտաբօգնության մեքենաներն են սկսել արդեն չաշխատել։ Մի խոսքով, մենք ունենք տոտալ առողջապահական ճգնաժամ, որ պետք է փորձենք ամեն գնով հանգուցալուծել, և այս դեղորայքի մատակարարումը որոշակի թոթափելու է առողջապահական բեռը Լեռնային Ղարաբաղում։ Այս պահին նշեցիք, որ տասնյակ հիվանդներ կան, հա, նրանց վիճակը ինչպիսին է, ինչի կարիք ունեն, հրատապ վիրահատության կարիք ունեն, պետք է տեղափոխվեն Հայաստան, թե այլ կարիքներ կան, նրանց մեջ կան արդյոք մանկահասակ երեխաներ կամ շատ մեծ տարեց մարդիկ, որոնք օգնության կարիք ունեն, ինչ իրավիճակ է ընդհանուր առմամբ։ Ծանր հիվանդների մեջ կան և մանկահասակ երեխաներ, և տարեցներ, և քրոնիկական հիվանդներ, որոնք իրենց հերթական բուժօգնությունը պետք է ստանային նեղ մասնակիտական կլինիկաներում, խոսքը վերաբերում է ուռուցքային հիվանդություններին։ Մի խոսքով, այս պահին ունենք մի վիճակ, որը ավելի է բարդացնում, չնայած վերջի երկու օրվա ընթացքում Կարմիր խաչի աջակցությամբ ունեցել ենք շուրջ 3 տասնյակ պացիենտների տեղափոխություն, բայց դա խնդիրը ամենևին չի թեթևացրել, պետք է ասեմ, որ այդ պացիենտների տեղափոխումը եղել է խիստ ուշացված, և այդ պացիենտները իրանց հերթական բուժօգնությունը, ինչի նպատակով տեղափոխվում էին, արդեն ուշացված էր, ինչը բերում է արդեն բուժման անարդյունավետության, և այս խնդիրները գնալով խորանում և շարունակվում են։ Հայաստան տեղափոխված քաղաքացիների վիճակը ինչպիսին է, քանիսն են դեռ բուժում ստանում, և նաև լիակատար շրջափակման պայմաններում խնդիր է առաջանում նաև նրանց հետ տեղափոխման դեպի Ստեփանակերտ, այս խնդիրը ինչպես է լուծվում, ինչ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ։ Այո, խնդիր կա նաև արդեն բուժված պացիենտներին դեպի Լեռնային Ղարաբաղ հետ տեղափոխման հարցում, մնացած բոլոր պացիենտները, ովքեր բուժօգնություն են ստանում են համարժեք բուժօգնություն, և վստահենք, որ բոլորը գտնվում են լավ հոգատար ձեռքերում, և բոլորը ստանում են արդյունավետ բուժում։ Իսկ ինչ վերաբերվում է մնացած քրոնիկական հիվանդներին, մենք վստահենք, որ պետք է Կարմիր խաչը ավելի ակտիվացնի նրանց տեղափոխումը դեպի Երևանյան կլինիկաներ։